Գևորգ, քեզ փորձեցի բացատրեմ, ոնց որ չես հասկանում, բայց էլի կբացատրեմ։ Լսի, դու էմոցիոնալ, հոգեպես պատրաստ չես նախարար աշխատելու։ Անկեղծ եմ ասում քեզ։ Դու պրոֆեսիոնալ, առողջ, աշխատանքային քննադատությանը պատրաստ չես։ Տանում ես ինչ-որ անձնական դաշտ, մարդիկ հաց են կերել, հա, հաց են կերել, կուշտ են, աշկները կուշտ ա, մեզ բոլորիս կուշտ ղեկավար ա պետք, որ մեր մնացած բոլոր հայրենակիցներն էլ կուշտ ըլնեն։ Լսիր, քո խմբակցության անդամների նկարները 18-ից առաջ ու 18-ից հետո հիմա որ նայում ենք, տարբերությունները շատ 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 ա։ Դու որ մտել էիր ՀՀԿ, մտար, հելար, երևի մի բան չստացվեց, հետո մտար ՔՊ, չկշտացար, հետո ՔՊ-ում ուրիշ տեղ մտար, դառար նախարար, չեք կշտանում, ոնց որ երևում ա դուք դեռ չեք կշտանում, չեք կշտանում։ Լսի, բան ու գործը թողած, առավոտից իրիկուն վիդեոներ ես նկարում։ Դու սուպերմարկետի գները տեսել ես։ Գնա գործովդ գոնե զբաղվի։ Լսիր, դու գյուղատնտեսության պատասխանատուն ես։ Դու չգիտես, ես քեզ ասեմ, գինին լինում ա խաղողից, մնացած մրգերից, քո ասած 13 միլիոն ոնց որ ասեցիր արտահանում ա եղել, էդ գինի չի, էդ սիդր ա, Գևորգ։